Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նրան տապանն է, և այսօր իմ զրուցակիցն է քաղաքագետ Ստեփան Հասան Ջալալյանը։ Ողջունում եմ, պարոն Հասան Ջալալյան։ Բարև ձեզ։ Մենք այսօր ձեզ հետ շատ թեմաներ ունենք քննարկելու, բայց սկսենք Մյունխենից։ Ինչ էր Մյունխենը։ Հերթական ուրեմն հանդիպում, մենք հաջորդի միջալոց այդ հանդիպումներին այսպես ըստիս դիտում է որպես որոշակի կարծես դատավարություն, որտեղ այս կամ այն կողմը որոշակի լավ կամ վատ պիտի պատասխան տա դատավորի հարցերին, և դրանից կախված այսպես ուրախանում կամ տխրում է, որ իր կողմը ուրեմն դրական բացասական պատասխանեց։ Սկսենք նրանից, որ Մյունխենը դատավարություն չի, ճիշտ է, հնարավորություն լավ կլինի, որ հայկական կողմը հնարավոր ինչապ գրագետ, պատմականորեն ամրապկրված և այսպես խելամիտ պատասխաններ տա լրագրողների հարցին, բայց ինչ տեղ ունեցավ ըստ ձեզ Մյունխենում։ Տեսեք, ուրեմն իմ հրապարակային խոսքում ես առիթ ունեցել եմ նաև ձեր եթերից, ձեր տաղավարից ասելու, որ ես Նիկոլ Փաշինյանին ուրեմն Ադրբեջան-Արցախյան հակամարտության ծագման, կարգավորման խնդիրների վերաբերյալ ես գնահատում եմ, որ Նիկոլ Փաշինյանը չունի խորքային գիտելիքներ, որը պիտի ունենա այս հարցով գլխավոր բանակցողը։ Հիմա Մյունխենում տեղի ունեցածը վերահաստատեց իմ կարծիքը։ Նախ ասեմ նաև, որ ես հետաքրքիր այսպես կլինի ներկայացնել, որ զուգահեռներ եմ անցկացնում 2020 թվականի փետրվարի 15-ին կրկին Մյունխենում տեղի ունեցած կրկին այդ պանելային քննարկման փաստի հետ այսպես։ Եվ գիտեք, ինչպես որ այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը այդ բանավեճում ջախջախից պարտություն կրեց, այս անգամ էլ պատկերը էական առումով չէր տարբերվում։ Այն անգամ Իլհամը, օկուպանտ Ադրբեջանի սուլթանը, կարկատաններ անելով խոսեց Ադրբեջան-Արցախյան հակամարտությունից, փաստերը խեղաթյուրելով, ծայրից ծայր ստելով և ներկայացնելով իշա Ադրբեջանի, Նիկոլ Փաշինյանը փոխանակ խոսեր խնդրի ծագումից, ըստ որում իրավական, այո, պատմություն են արդեն, բայց դրանք իրավական փաստաթղթերի, փաստերի մասին է խոսքը, դա նշանակություն չունի, պատմություն են, թե պատմություն չեն, հիմա եթե այդ տեսանկյունից մոտենանք 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը պատմություն է, հիմա այդպես չի, այսինքն։ Բայց Նիկոլ Փաշինյանը այդ փոխանակ խոսելու Արցախի հիմնախնդրի իրավական փաստերի ու փաստաթղթերի մասին, ըստ որում ասեմ, հայկական կողմի դիվանագիտական թղթածրարը բավականին հարուստ է, բայց նա չխոսեց դրա մասին, այլ խոսեց Տիգրան Մեծից, Պոմպեոսից և արդարացիորեն հարուցեց Իլհամի և ադրբեջանական պատվիրակության մյուս անդամների ծիծաղը իր հանդեպ։ Այս անգամ այդպիսի բաներ չասեց, բայց ընդհանուր առմամբ էլի վիճակը շահեկանորեն չէր տարբերվում։ Ես հիմա ասեմ, ինչ նկատի ունեմ, ինչ ունենք այդ հանդիպումից հետո, այսպես որ հանրագումարի բերենք։ Ուրեմն Իլհամը, օկուպանտ Ադրբեջանի սուլթան, հայտարարեց հետևյալը. Ղարաբաղը Ադրբեջանի ռեգիոն է, որտեղ կա հայ բնակչություն։ Առաջին։ Երկրորդ։ Միջազգային գործընկերների հետ համաձայնեցված է, որ պետք է քննարկում տեղի ունենա Ղարաբաղի հայկական փոքրամասնության իրավունքների եւ անվտանգության հարցի շուրջ։ Միաժամանակ ավելացրեց, որ դա իրենց ներքին, Ադրբեջանի ներքին հարցն է։ Երրորդ։ Արցախում ապրող հայությանը նա անվանեց համայնք։ Տեսեք, բանը ուր է հասել արդեն, որ պետականակիր ժողովրդին Իլհամը անվանում է համայնք, միջդեռ Նիկոլ Փաշինյանը ոչ մի ձայն այս առնչությամբ 3 մեջբերում արեց, հիմա շարունակ են մեջբերումները։ Ավելի քան 30 տարի, ասել է Իլհամը, մեր հողերը, Ադրբեջանի տարածքի 20%-ը եղել են օկուպացված Հայաստանի կողմից։ Ոչ մի պատասխան այս հայտարարությանը։ Մյուսը, Ղարաբաղի հայերը Ադրբեջանի քաղաքացիներ են, փոքրամասնություն, կրկին ոչինչ չասած Նիկոլ Փաշինյանը այս առնչությամբ։ Այսինքն սա ցույց է տալիս, որ Նիկոլ Փաշինյանը կրկին այս հարթակում պարտվեց, այս բանավեճում պարտվեց որևէ առարկայական բան, բայց գիտեք, որքան բան կա ասելու ընդդեմ սրա, ըստ որում ոչ թե գիտեք քաղաքական այսպես հայտարարություններ եւ այլն, ոչ, իրավական փաստեր ու փաստաթղթեր, որոնք պետք էր հիշատակել, բայց ոչինչ չասաց այդ մասին Նիկոլ Փաշինյանը։ Ես դրա համար էլ ասում եմ, իմ կարծիքը վերահաստատվեց առայն,
որ Նիկոլ Փաշինյանը խորքային առումով, կրկնում եմ, խորքային առումով չի տիրապետում ադրբեջան-արցախյան հակամարտության ծագման եւ կարգավորման խնդիրներին։ Նեղություն, երբ որ ասում եք խորքային կերպով, ստացվում է այսպես իրավիճակ, որ ինքը պիտի հատուկ ուսումնասիրություններ եւ կրթություն ունենա, որպեսզի դա ներկայացնի։ Իրականում փաստերը այդքան էլ շատ չեն, 2-3 տասնյակ փաստեր են, որոնց ուսումնասիրությունը կզբաղեցնի 1-2 օր։ Եվ ընդհանրապես ինչի մասին է խոսքը, երբ ասում եք խորքային չի դիրապետում։ Ես նկատի ունեմ, որ պիտի իմանա, թե երբ է ծագել կոնֆլիկտը, ինչ հանգամանքներ ունի։ Այսինքն դրա դա սովորելու համար մեծ ժամանակ է պետք, ուսումնասիրելու համար մեծ ժամանակ է պետք։ Ոչ այդքան մեծ, բայց ամենայն դեպս 1-2 օրվա բան չի դա։ Մի որոշակի, մի կարճատև թեկուզ ժամանակահատվածի բանը։ Շատ լավ։ Երրորդ է, այդ կարճատև ժամանակը 18 թվականից միջև 23 թվականը, այդպես էլ մի քանի օր ազատ ժամանակ չեղա, որ Նիկոլ Փաշինյանը հասկանա, թե ինչի մասին ենք մենք խոսում։ Գիտեք, սկզբունքային առումով ես ձեր հարցադրումը արդարացված եմ համարում եւ ասեմ, որ այդ հարցադրումը գոյության իրավունք ունի, բայց ես պիտի ասեմ հետեւյալը այդ առնչությամբ։ Սա նշանակում է, եթե այդ մարդը դա չի արել, ուրեմն այդ խնդիրը իր ընդհանուր առմամբ հասարակական, քաղաքական գործունեության ընթացքում իր համար հետաքրություն չի ներկայացրել։ Ավելին ասեմ, Նիկոլ Փաշինյանը ունի հայկական ժամանակ թերթում դերևս խմբագիր աշխատելու տարիներին, 2001 թվականի մայիսի 22-ին, եթե չեմ սխալվում, ես ունեմ ինձ մոտ այդ էջի լուսապատճենը, հենց իր ստորագրությամբ, որտեղ ինքը ասում է, որ ազատագրված տարածքները պետք է վերադարձնենք Ադրբեջանին։ Այսինքն այդ մարդու աշխարհայացքային պատկերացումը այդ կոնֆլիկտի մասին այդպիսինն է։ Շարունակեք, խնդրեմ։ Մյուսը, հաջորդը, որ ես ուզում եմ ասել, դա ուրեմն Իլհամի հայտարարություններից, էլի հակահայկական եւ հակաարցախյան բնույթի։ Տեսեք ինչ է ասում։ Մենք կբանակցենք Լեռնային Ղարաբաղում ծնված եւ այնտեղ ապրող մարդկանց հետ, բայց ոչ այն մարդու, որը մաքսանենք ճանապարհով ուղարկվել է Ռուսաստանից Լեռնային Ղարաբաղում ղեկավար դիրք զբաղեցնելու համար։ Մենք պատրաստ ենք բանակցել Ղարաբաղի հայերի հետ, բայց միայն այն դեպքում, երբ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, քրեական հեղինակություն եւ կոռումպացված Վարդանյանը լքի Ղարաբաղը։ Այս հայտարարություններին նույնպես Նիկոլ Փաշինյանը ոչինչ չպատասխանեց։ Բայց ես ասեմ հետեւյալը։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամը պնդում է, որ Ռուբեն Վարդանյանը պետք է հեռանա Արցախից, ըստ որում ասեմ, այսպիսի պնդումն առաջին անգամ չէ, այսպես Ադրբեջանի կողմից հնչում, մի որոշակի ժամանակահատված առաջ այսպիսի պնդմամբ Մոսկվայում հանդես է եկել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը Սերգեյ Լավրովի հետ համատեղ մամլու ասուլիսի ժամանակ։ Ուրեմն սա նշանակում է հետևյալը, որ Ադրբեջանը չի ցանկանում Ռուբեն Վարդանյանին տեսնել Արցախում ոչ միայն պաշտոնատար անձի կարգավիճակում, այլև շարքային քաղաքացու կարգավիճակում։ Այսինքն այդ մարդուց օկուպանտ Ադրբեջանի սուլթանը, նրա վարչակազմը վտանգ են տեսնում ընդդեմ իրենց հակաարցախյան ծրագրերի իրականացմանը։ Տեսեք, Ռուբեն Վարդանյանի ոչ գործընկերն եմ եղել, ոչ բարեկամն եմ, ոչ ընկերն եմ, ոչ էլ երբևէ հետը հանդիպել եմ։ Բայց ես գնահատում եմ այդ մարդու գործունեությունը Արցախի պետական նախարարի պաշտոնավարման ընթացքում, պաշտոնավարման սկզբից մինչ օրս։ Այդ մարդը բացահայտ հայտարարեց դեկտեմբերի սկզբին, եթե չեմ սխալվում, կամ նոյեմբերի վերջերին, Արցախում տեղի ունեցած հուշկու մեծ բազմահազարանոց հանրահավաքում, որ մենք չենք կատարելու Ադրբեջանի պահանջները, ես ինչ ունեմ, իմ ամբողջ կապերը, հնարավորությունները, կապիտալը եւ այլն դնելու եմ Արցախի համար, եւ մենք ուրեմն շարունակելու ենք ապրել Արցախում եւ շարունակել մեր պետականությունը կերտել, որը մինչեւ արդեն 32-33 տարի ունենք։ Այսինքն մարդը բացահայտ ասեց այս ամենը։ Հիմա սա դուր չի գալիս Ադրբեջանին իր հակահայ ծրագրերը իրականացնելու։ Դրա համար էլ բացահայտ հայտարարում է, որ Ռուբեն Վարդանյանը պետք է ուրեմն հեռանա Արցախից, բայց ես կարծում եմ, որ որևէ պարագայում չպիտի համաձայնվել, չպիտի տուրք տալ այս ուրեմն ճնշումներին, եթե կարելի է այսպես ասել, քաղաքական բնույթի ճնշումներին, եւ Ռուբեն Վարդանյանին կամ հեռացնել, կամ ինքը հրաժարական տա Արցախի պետական նախարարի պաշտոնից։ Պատմական տվյալ այս պահի ժամանակահատվածում նրա պաշտոնավարումը այսպես խիստ անհրաժեշտություն է Արցախի համար։ Եթե Իլհամ Ալիևը կարողանա ցանկացած ճանապարհով ազդել Արցախի ղեկավարի, որևէ ղեկավարի փոփոխության վրա, ես կասեմ, իսկ որևէ քաղաքացու
ճակատագրի վրա, ապա ես կարծում եմ, որ դա սկիզբը կլինի այն կազմակերպման գործընթացից, որ ինքն ընդհարկվի Արցախի պետականությունը։ Բայց ես կուզենայի, դուք այ նշեցիք Իլհամ Ալիևի նշած այդ կետերը, որոնց չպատասխանեց Նիկոլ Փաշինյանը։ Ես կուզենայի այնուամենայնիվ մեր հեռուստադիտողների համար, որպեսզի չստեղծվի տպավորություն, որ այդ բոլոր առաջ քաշած հարցերին պատասխաններ գոյություն չունեն, դրա համար էլ Նիկոլ Փաշինյանը լռել է, թեկուզ կարճ մի քանի նախադասությամբ, բայց բոլոր այդ ձեր թվարկած կետերին ասեք, ինչ պետք է պատասխաներ այդ հարցին Նիկոլ Փաշինյանը, եթե, ինչպես դուք եք ասում, խորքային ուսումնասիրած լիներ կոնֆլիկտը։ Տեսեք, շնորհակալ եմ հարցադրման համար, ես նաև պիտի ասեմ, որ հենց այս տաղավարում և ձեր եթերից բազմիցս հնարավորություն եմ ունեցել շատ հանգամանորեն ծավալուն կերպով ներկայացնելու ադրբեջանա-արցախյան հակամարտության ծագումը, կարգավորման խնդիրները, բայց հիմա ձեր հարցադրումը առիթ ունենալով և նաև Իլհամի կողմից հնչեցված հակահայկական և հակա-արցախյան դատողությունները նկատի առնելով, ես կփորձեմ հնարավորինս այս անգամ սեղմ, բայց խիստ համառոտ ներկայացնել այն ամենը։ Ուրեմն տեսեք, ասում է, Ղարաբաղը Ադրբեջանի ռեգիոն է, որտեղ կա հայ բնակչություն։ Սա ըստ որում ես իմ բառամթերքում երբևէ չեմ օգտագործում Ղարաբաղ տեղանունը, սա իր ուրեմն ձևակերպումն է, ես միշտ օգտագործում եմ Արցախ տեղանունը։ Ուրեմն սա որևէ ձևով չկա որևէ պատմական փաստ, որևէ իրավական փաստաթուղթ, որը կարող է վկայել այն մասին, որ Արցախը երբևէ որևէ կարգավիճակում գտնվել է Ադրբեջանի կազմում, անկախ Ադրբեջան անունով պետության կազմում։ Անկախ Ադրբեջան անունով պետությունը ձևավորվել է կամ հրճակվել է Օսմանյան Թուրքիայի կողմից 1918 թվականի մայիսի 28-ին, երբ որ Անդրկովկաս է մուտք գործել Օսմանյան կանոնավոր բանակը, հայոց ցեղասպանության դահիճներից մեկի Էնվեր Փաշայի կրտսեր եղբայր գեներալ լեյտենանտ Նուրի Փաշայի հրամանատարությամբ։ Եվ հրճակել է ուրեմն Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իշխանությունը ուրեմն մուտք է գործել Բաքու, հիմնվելով քիչ առաջ ես նշած Էնվեր Փաշայի եղբոր ստեղծած բանակի, Կովկասի իսլամական բանակի ռազմական ներուժի վրա, Բաքվում իրականացրել է 30,000 հայերի կոտորած և վերցրել իշխանությունը և իրեն հայտարարել, որ ինքը համարվում է Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իշխանությունը։ Այդ պահից նա սկսել է խիստ և հանդուգն պահանջներ ներկայացնել Արցախի հայությանը, հայտարարելով, որ Արցախը հանդիսանում է Ադրբեջանի մաս, բայց անդրադառնալով Արցախում տիրող այդ շրջանի իրադարձություններին, շատ խիստ համառոտ ասեմ, որ Արցախում այդ ժամանակ գոյություն ունեցել իշխանություն Արցախի ժողովրդական կառավարության տեսքով։ Այնտեղ եղել է կառավարություն, կառավարության կաբինետ է եղել, նախարարները կոչվել են կոմիսարներ, այնտեղ եղել է նաև օրենսդիր մարմին, օրենսդիր մարմինը այն ժամանակ ձևավորվել է համագումարների տեսքով, համագումարների պատգամավորներ են ընտրվել Արցախի հայության կողմից ընտրված ներկայացուցիչները, որոնք Արցախում, Շուշիում գումարել են թվով 10 համագումարներ։ Այդ համագումարները, որպես Արցախում օրենսդիր մարմին, ձևավորել են գործադիր մարմին Արցախի ժողովրդական կառավարություն, որը եւ պատասխանել է Ադրբեջանի այս խիստ եւ հանդուգն պահանջներին, թե քաղաքական եւ թե ռազմական առումներով, որ Արցախը երբևէ չի եղել Ադրբեջանի կազմում եւ երբևէ չի լինելու։ Ինչ-ենք առաջ 1920 թվականի նոյեմբերի 1-ին Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը միջազգային ճանաչում ձեռք բերելու նպատակով դիմում է ազգերի լիգային որպեսի անդամակցի։ Ազգերի լիգայի 4-րդ և 5-րդ կոմիտեները բացական պատասխան են տալիս Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությանը եւ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը վերանում է որպես դեֆակտո պետություն աշխարհի քաղաքական քարտեզից, չունենալով հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Այդ առնչությամբ կրկնում եմ, չկա այդպիսի պատմական փաստ եւ իրավական փաստաթուղթ, որը կվկայի այն մասին, որ Արցախը որևէ ժամանակահատվածում գտնվել է Ադրբեջանի կազմում։ Մյուսը ասում է, միջազգային գործընկերների հետ համաձայնեցված է, որ պետք է քննարկում տեղի ունենա Ղարաբաղի հայկական փոքրամասնության իրավունքների եւ անվտանգության հարցերի շուրջ, ավելացնում է, որ դա Ադրբեջանի ներքին խնդիրն է։ Իդեպ այս պնդման հետ համաձայն է նաեւ Նիկոլ Փաշինյանը։ 2022 թվականի ապրիլի 13-ին Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում, խոսելով խնդրի մասին, ադրբեջանա-արցախյան, ասաց, որ մեր մտածումը հետեւյալն է. մենք առաջնային ենք համարում Արցախի հայության իրավունքների եւ անվտանգության հարցը։ Վերջերս էլ բառացիորեն երևի թե 1-2 օր առաջ, փետրվարի 14-ին կրկին ազգային ժողովում, զանգվածային լրատվամիջոցների հետ ճեպազրույցում
Այս տեսակետը վերահաստատեց անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը զբաղեցնող Արմեն Գրիգորյանը։ Հիմա այս առնչությամբ ես ասեմ հետևյալը։ Ես հայտարարում եմ եւ պնդում եմ, որ այսպիսի ձևակերպումը, այսինքն առաջնային դարձնել Արցախի հայության պետականակիր ժողովրդի իրավունքների անվտանգության հարցը, ստորադասելով նրա անկախության միջազգային ճանաչումը, հակասում է վերջերս ընդունված միջազգային իրավական ակտերից մեկին։ Ինչ նկատի ունեմ։ Ուրեմն 2021 թվականի դեկտեմբերի 16-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունել է ժողովուրդների ինքնորոշման իրավունքի համընդհանուր իրականացման մասին մի ռեզոլյուցիա, որն ասում է հետևյալը, որ ես մեջբերում եմ բոլոր ժողովուրդների ինքնորոշման իրավունքի համընդհանուր իրականացումը հանդիսանում է մարդու իրավունքների արդյունավետ երաշխավորման եւ պաշտպանության ու այդ իրավունքների պահպանման եւ խրախուսման հիմնարար պայման։ Այսինքն, ինչ ենք հասկանում մեջբերումից։ Մեջբերումից պարզ է դառնում, որ ժողովուրդների ինքնորոշման իրավունքի իրացումը դա այն ֆունդամենտալ իրավունքն է, որի իրացումից է կախված մյուս բոլոր մարդու մյուս բոլոր իրավունքների երաշխավորումը եւ պաշտպանությունը։ ՄԱԿ-ի կողմից ընդունված 1966 թվականի դեկտեմբերի 16-ին ընդունվել է տնտեսական, սոցիալական, մշակութային եւ քաղաքական ու քաղաքացիական իրավունքների մասին դաշնագրեր, որտեղ սահմանվել են, որ մարդը ունի բազմաթիվ իրավունքներ։ Հիմա ՄԱԿ-ի կողմից ընդունված դեկտեմբերի 16-ին 21 թվականի ռեզոլյուցիայի լույսի ներքո ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի պաշտպանած Արմեն Գրիգորյանի վերահաստատած թեզը, եւ նաեւ կրկնում եմ Մյունխենում, որ հայտարարեց Իլհամը, որի հետ այդ փաստորեն իր համերաշխությունն է արտահայտել Նիկոլ Փաշինյանը, թե մենք պիտի առաջնային համարենք Արցախի հայության իրավունքներն ու անվտանգությունը, սա հակասում է միջազգային իրավական ակտին։ Ես այսօր ստեղծված իրադրության, այսպես լույսի ներքո ասեմ, տեսեք, օկուպանտ Ադրբեջանի սուլթանի հրամանով կեղծ բնապահպանները, բայց իրականում ուժային կառույցների ներկայացուցիչները փակել են Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը միմյանց կապող միջպետական մայրուղու Շուշի Քարինտակ ճանապարհահատվածը, եւ խախտել են, զանգվածաբար խախտել են Արցախի հայության բազմաթիվ իրավունքներ, այդ թվում ազատ տեղաշարժի իրավունքը։ Հիմա եթե միջազգայնորեն ճանաչված լիներ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացման փաստը, ըստ որում ես էստեղ էլ ուզում եմ ասել, որ ոչ թե ինքնորոշման իրավունքը, շատ դեպքերում ես նկատում եմ, որ քաղաքագիտական շրջանակներում եւ նաեւ առանձին եզակի գործիչների մոտ կա այսպիսի կարծիք, որ պետք է ճանաչել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Գիտեք, Արցախի ինքնորոշման իրավունքը ճանաչելու կարիք չկա։ Կարիք կա ճանաչելու ինքնորոշման իրավունքի իրացման փաստը։ Ինքնորոշման իրավունքը եւ Արցախի հայության եւ ընդհանրապես ժողովուրդների սահմանված է միջազգային իրավական ակտերով, մասնավորապես ՄԱԿ-ի կանոնադրությամբ։ Հիմա վերադառնալով քիչ առաջ ասված մտքին, եթե ճանաչված լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստը, այսինքն 1991 թվականի դեկտեմբերի 10-ին հանրակրկվելով անկախ հռչակված Արցախի հանրապետությունը, ապա դա լավագույն հիմնարար երաշխիքը կհանդիսանար մյուս բոլոր իրավունքների ապահովման, երաշխավորման համար։ Էնպես որ այս իմաստով Նիկոլ Փաշինյանի պաշտպանած, կրկնում եմ, Արմեն Գրիգորյանի հայտարարած այս թեզը հակասում է միջազգային իրավական այս ակտին։ Մյուսը ասում է, Ղարաբաղի հայերը Հայաստանին անվանում է օկուպանտ։ Այստեղ միտեղ կար, որ ինքը, հա, ավելի քան 30 տարի մեր հողերը Ադրբեջանի տարածքի 20%-ը եղել են օկուպացված Հայաստանի կողմից։ Ուրեմն ես հայտարարում եմ եւ պնդում եմ, Հայաստանի Հանրապետությունը չի օկուպացրել Ադրբեջանին պատկանող որևէ տարածք։ Այն տարածքները, որոնք նկատի է առնում Իլհամը, դրանք նախ գտնվել են ոչ թե Հայաստանի, այլ Արցախի Հանրապետության իրավազորության ներքո։ Երկրորդ, դրանք ոչ թե եղել են օկուպացված, այլ եղել են ազատագրված։ Ինչպես։ Հետևյալ ձևով։ Ուրեմն 1921 թվականի հուլիսի 5-ին Խորթային Ռուսաստանի Կոմունիստական Կուսակցության Կենտրոնական Կոմիտեի Կովկասյան բյուրոն ապօրինաբար որոշել է, որ Լեռնային Ղարաբաղը, կրկնում եմ, ամբողջ Լեռնային Ղարաբաղը, որի մեջ մտնում են բոլոր այդ շրջանները, որի մեջ մտնում են լավել, այո, այո, ճիշտ եք, որի մեջ մտնում են այդ տարածքները, ինքնավարության կարգավիճակով մցնել լայն մարզային ինքնավարության կարգավիճակով, ես գրեթե բառացի մեջբերում եմ արդեն այդ Կովկասյան բյուրոյի արձանագրությունից այդ օրվա, խորթային Ադրբեջանի կազմի մեջ քաղաք Շուշի վարչական կենտրոնով։
Եվ հանձնարարվել է երկրորդ կետով Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությանը, որպեսզի նա ձևավորի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը և ներկայացնի Կովկասյան բյուրոյի հաստատմանը։ Բայց Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը երկու տարի ուղակի ձգձգել է հարցի լուծումը և մինչև Խորհրդային Իշխանության բարձրագույն մարմիններից գրավոր պահանջներ չի ստացել, այսպես քայլ չի կատարել։ Եվ վերջապես երկու տարի անց, 1923 թվականի հուլիսի 7-ին, Խորհրդային Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեն ընդունել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ձևավորելու մասին դեկրետ։ Եվ ինչ է արել։ Ուրեմն ամբողջ փոխանակ ինքնավարությունը տարածի ամբողջական Լեռնային Ղարաբաղ աշխարհագրական եւ պատմական այսպես միավորի վրա, նա այդ ինքնավարությունը տարածում է ամբողջական, կրկնում եմ, Լեռնային Ղարաբաղ աշխարհագրական միավորի մի փոքր հատվածի վրա, մի տումնավոր դիտավորյալ, դուրս թողնելով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններից Շահումյանի, Քարվաճարի, Քաշաթաղի, Քաշունիքի, Կովսականի, Ջրականի, Վարանդայի, Ակնայի եւ մի շարք այլ տարածքներ։ Լեռնային Ղարաբաղի արդեն ծվատված ինքնավար մարզը Մայր Հայաստանից վերջնականապես կտրելու ցամաքային կապով կտրելու նպատակով կատարում է երկրորդ հրեշավոր քայլը Խորհրդային Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեն։ 1923 թվականի հուլիսի 16-ին ձևավորում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Խորհրդային Հայաստանի տարածքի միջև գտնվող տարածքում ձևավորում է Կարմիր Քուրդիստանանով արհեստական քրդական գավառը։ 6 տարի անց, 1929 թվականի ապրիլի 8-ին լուծարում է այդ Կարմիր Քուրդիստանը եւ այդ տարածքում ձևավորում է Խորհրդային Ադրբեջանի 3 վարչատարածքային միավորները։ Որոնք են դրանք։ Քարվաճարի, Լաչինի եւ Կուբատլուի։ Եվ այսպես փաստորեն արցախապատկան տարածքները, որոնք երբևէ, կրկնում եմ, որևէ իրավական ակտով չեն պատկանել Ադրբեջանին եւ չեն գտնվել անկախ Ադրբեջան անունով պետության իրավազորության ներքո, հայտնվում են Խորհրդային Ադրբեջանի կազմում։ Եվ 91-ից 94 թվականների Ադրբեջան-Արցախյան պատերազմի արդյունքում, երբ որ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ստորաբաժանումները, Հայաստանից մեկնած կամավորական ջոկատները ազատագրել են այդ տարածքները եւ վերադարձրել Արցախին, նրանք Արցախին են վերադարձրել իրավական առումով եւ պատմականորեն Արցախին պատկանող տարածքները, ըստ որում ասեմ տարածքների միայն մի մասը, որտեւ հյուսիսում Շահումյանի շրջանը եւ արևելքում Արցախի Հանրապետության Մարտակերտի եւ Մարտունու շրջանների արևելյան հատվածների որոշ մասերը այդուհանդերձ մնացին ադրբեջանական օկուպացիայի տակ, որոնք ընդհանուր հաշվով, այո, գարդմանքը, եւ ընդհանուր հաշվով դրանք կազմում էին 9%-ը, եւ այսօր ադրբեջանական օկուպացիայի տակ է գտնվում Արցախի Հանրապետության սահմանադրորեն ամրագրված տարածքի 84%-ը։ Թերևս այսքանը համառոտ այն մասին, ինչ որ անհրաժեշտ էր ասել։ Ես առաջարկում եմ մենք հիմա դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Գովազդը եթերում։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sarkը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով Clears USA.com կայքեջը
կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապօգնություն։ Համարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Բայց ես կրկին, մենք շարունակում ենք մեր հաղորդումը, հիշեցնեմ, որ զրուցում ենք քաղաքագետ Հասան Ջալալյանի հետ և փորձենք հաղորդման այս հատվածը ուրեմն նվիրել հայ-ռուսական հարաբերությունների իրավիճակին։ Բոլորն էլ տեսնում են, որ գնալով հայ-ռուսական հարաբերությունները վատանում են, և այդքան էլ հասկանալի չի Ռուսաստանի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ, Հարաստանի և Արցախի նկատմամբ, քանի որ որոշ ժամանակ առաջ Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարարը, իսկ հետո Ռուսաստանի նախագահ Պուտինը, անդրադառնալով այնտեղ Լուգանսկի և Դոնեցկի ուրեմն այդ միավորման այդ հարցերին, խոսում էին ինքնորոշման իրավունքից, խոսում էին նկարագրելով, որ բոլոր միջազգային օրենքներով այդպիսի իրավունքը գոյություն ունի, և միևնույն ժամանակ այսպես Ռուսաստանի արտգործնախարարը վերջերս պնդեց, որ ըստ Ալմաատայի դեկլարացիայի ուրեմն Արցախը Ադրբեջանի մաս է կազմում։ Ես կխնդրեի փորձենք այս հատվածում կողմնորոշվել այդ երկակի ստանդարտները, որտեղից են գալիս և ինչու, և արդյոք մենք կարող ենք որևէ բան անել, որպեսզի այդ երկրկնակի ստանդարտները չգործադրվեն մեր հանդեպ։ Տեսեք, ես ասեմ միանգամից ուղիղ պատասխանելով ձեր հարցին, թե որտեղից են գալիս, դա գալիս են Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների վարչակազմի վարած քաղաքականությունից, կրկնում եմ, բոլոր ժամանակների։ Ուրեմն Ռուսաստանի նախագահը 3 անգամ անդրադարձել է ինքնորոշման իրավունքին և այդ համատեքստում անուղակիորեն մեղադրել է Հայաստանի Հանրապետության ներկայիս և նաև նախորդ բոլոր վարչակազմերին Արցախի Հանրապետությունը չճանաչելու համար։ Առաջին անգամ նա այդ մասին խոսել է 2020 թվականի նոյեմբերի 17-ին Ադրբեջան-Արցախյան 3-րդ պատերազմի ավարտից մոտավորապես 1 շաբաթ 10 օր անց, որտեղ ուղիղ ասաց, որ Հայաստանի կողմից Արցախի Հանրապետության անկախությունը չճանաչելու փաստը իր ազդեցությունն է ունեցել դեպքերի և իրադարձությունների հետագա զարգացման վրա։ Եթե դա տեղի ունենար, ապա գուցե այլ իրավիճակ լիներ։ Երկրորդ անգամ նա այդ մասին խոսել է 22 թվականի ապրիլի 26-ին, երբ որ Կրեմլում ընդունել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին, այնտեղ նա խոսել է ազգերի ինքնորոշման մասին, ըստ որում խոսել է Կոսովոյի անկախության ճանաչման վերաբերյալ, այդ ակտի վերաբերյալ, անկախության ոչ թե ճանաչման, անկախության հրճակման ակտի վերաբերյալ ՄԱԿ-ի միջազգային դատարանի խորհրդատվական եզրակացության լույսի ներքո և պաշտպանել է ազգերի ինքնորոշման իրավունքը, և երրորդ անգամ դա խոսել է 2022 թվականի սեպտեմբերի 7-ին Վլադիվաստոկում տեղի ունեցած արևելյան տնտեսական 7-րդ համաժողովի ժամանակ։ Ինքնորոշման իրավունքը կրկին պաշտպանել է, և կողքը նստած Նիկոլ Փաշինյանը
Zain barbaro hanapati, choctagorțeț paha arită, verkenar ievinknel, i pașpanuțiun arțahi haiuțan ignoroșman iravunki, iriațman pasti, hoscaser. Ima, tesec, iete, haiastani hanrapetuțiun, nahord bolor varcea cazmere, ghide, haita arumen ce vor, iete, mengčana cenk arțahi hanka huțiun, apada, kahangesni pateriazmi, haiastani incasen agresor, ievalin, ievalin. Ժամանակը ցույց տվեց, որ բոլոր այդ հայտարարությունները քաղաքականապես սնանկ են եւ անհիմն։ Վաղուց պետք էր ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Տեսեք, 1918 թվականին, երբ որ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը հրճակեց իր անկախությունը, 4-1 շաբաթ անց, 1 շաբաթ անց, ուրեմն Բաթումում նա պայմանագիր կնքեց Օսմանյան Թուրքիայի կառավարության հետ։ Այսինքն Օսմանյան Թուրքիայի կառավարությունը ճանաչեց այդ պետությունը։ Ճանաչեց եւ նրա հետ կնքեց բարեկամության համագործակցության պայմանագիր։ Հիմա ինչու է ում են սпасել Հայաստանի բոլոր նախորդ վարչակազմերը եւ նաեւ այս վարչակազմը, չնայած այս վարչակազմից ես մեծ այդ առումով ակնկալիքներ եւ սпасելիքներ չունեմ։ Այստեղ ես էսպիսի մի դիտողություն անեմ, խնդրում եմ դա էլ պարզաբանեք մեր երկուստադիտողների համար, մենք շատ հաճախ ենք այս արգումենտը բերում, որ Հայաստանը չի ճանաչել եւ այլն։ Իրականում, այո, Հայաստանի ճանաչելը կարող է դրական անդրադառնալ այդ ամբողջի վրա, բայց արդյոք Հայաստանի ճանաչելը կարող է բացասական անդրադառնալ կամ աշխարհի որևէ պետության մեկ այլ պետականության չճանաչելը կարող է պայման լինել այդ պետության ընդունման կամ չընդունման համար։ Իրավական առումով այդպիսի արգելք չկա։ Այսինքն Հայաստանի ճանաչելը գուցե Հայաստանին ձեռք չի տալիս ճանաչել երկրորդ հայկական պետականության, ուրեմն ուղղակի որպես պետականություն, բայց ես չեմ ասում, որ ուրեմն ճիշտ է արել, որ չի ճանաչել եւ այլն։ Ինչու ենք մենք այս արգումենտը, որը որ Պուտինի բերանով էլ հնչեց, ուրեմն որպես այսպես կշտամբանք ընդունում որպես այսպես անհերքելի փաստ։ Ինչ անենք, Հայաստանի Հանրապետությունը չի ընդունել, Պակիստանն էլ չի ճանաչել Հայաստանի Հանրապետությունը, հետո ինչ։ Չի ասեմ հետո ինչ, ուրեմն Պակիստանը չի ճանաչել, բայց Հայաստանի Հանրապետությունը ճանաչվել է աշխարհի բազմաթիվ պետությունների կողմից, բազմաթիվ, եւ Պակիստանի կամ 1-2 պետության չճանաչումը այդ իմաստով Հայաստանի վրա որևէ բացական ազդեցություն չի կարող ունենալ։ Բայց գիտեք, աշխարհի համար, ընդհանրապես Արցախի խնդրի համար, այսպես ասեմ, հա, առաջին մտահոգը, մտահոգ պետությունը դա Հայաստանի Հանրապետությունն է, չէ՞։ Կա էստեղ երկրորդ կարծիք, կարծում եմ չկա։ Այս պահին ես կկասկածեմ։ Այս պահին ճիշտ եք, այս պահին ճիշտ եք, չէ՞, ես առհասարակ նկատի ունեմ, այո, այս պահին ճիշտ եք։ Հիմա, երբ որ դու չես ճանաչում, գիտեք, աշխարհի համար անհասկանալի ես դառնում։ Այսինքն, եթե դու քո խնդիրը այդ վերքը քեզ է ցավեցնում, բայց դու միջոցներ չես ձեռնարկում այդ վերքը բուժելու համար, դու ինչպես ես ասում, որ մյուս պետությունները թող ճանաչեն, մի քիչ սա ընկալելի չի, էլի հասկանալի չի։ Եվ դու առաջին քայլը արա, գուցե այլ պետություններ կլինեն, որ եւս կճանաչեն Արցախի անկախությունը, բայց ես ուզում եմ նաեւ սրանից բացի անդրադառնալ ձեր քիչ առաջվա առանց դիտարկմանը, որ արդյոք արգելք կա, որ պետությունը չի ճանաչվել եւ դա ինչ որ խնդիր է եւ այլն։ Գիտեք, իրավական առումով այդպիսի խնդիր գոյություն չունի։ Գոյություն ունի այդ մասով, ուրեմն փաստաթուղթ, որը կոչվում է Մոնտեվիդիոյի կոնվենցիա։ Այդ կոնվենցիան ընդունվել է 1933 թվականի դեկտեմբերի 26-ին Ուրուգվայի մայրաքաղաք Մոնտեվիդիոյում ամերիկյան 20 պետությունների կողմից, այդ թվում Միացյալ Նահանգների կողմից, որի 3-րդ հոդվածում արձանագրված է հետևյալը. պետության քաղաքական գոյությունը կախված չէ այլ պետությունների ճանաչումից։ Սա մեկ արձանագրում եւ երկրորդ։ Նույնիսկ նախքան ճանաչումը դեֆակտո պետությունը իրավունք ունի, կարող է ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ ապահովելու իր ամբողջականությունը եւ անվտանգությունը։ Սա իրավական մասով ձեր դիտարկմանը։ Եվ հիմա այս պահի դրությամբ փաստորեն Հայաստանի Հանրապետության ղեկավարության քայլերը ինչ որ իմաստով թույլատնում են Արցախի մյուս հանրապետության ուժեղությունը, որ գտնում է շրջապատման մեջ։ Գիտեք, ինչ է անում Հայաստանը այս շրջապատումը վերացնելու համար։ Տեսեք, թույլատնում են այն իմաստով, որ Նիկոլ Փաշինյանը ես քիչ առաջ հայտարարեցի, ինքը բացահայտ խորհրդարանում հայտարարել է, որ մեր հիմնական մտածումը հետևյալն է, որ մտածել, քայլեր ձեռնարկել Արցախի հայության, իրավունքների, անվտանգության
խնդիրը առաջ տանելու համար, այլ ոչ թե կարգավիճակը, միջազգային ճանաչումը։ Բայց ես ուզում եմ այստեղ նաև հիշատակել երկու կարևոր փաստաթուղթ։ Ուրեմն 2021 թվականի հունիսի 20-ին տեղի ունեցած խորհրդանական արտահերթ ընտրությունների մասնակցած եւ այսօր ազգային ժողովում քաղաքական մեծամասնություն հանդիսացող քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հետամուտ լինի Արցախի միջազգային ճանաչմանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատի շրջանակներում։ Եվ երկրորդ փաստաթուղթը 2021-ից 2026 թվականների կառավարության գործնական ծրագիրը, որը հաստատվել է ազգային ժողովում քաղաքական մեծամասնության կողմից, այն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից, կրկին վերահաստատում է այս դրույթը, այս թեզը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի կողմից Պարլամենտական ընտրություններից հետո, կամ պատերազմից, Ադրբեջան-Արցախյան երրորդ պատերազմից հետո, մենք լսել ենք երբևէ, որ ինքը ասի, թե խնդիրը պետք է կարգավորվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում, եւ մենք պիտի հետամուտ լինենք Արցախի միջազգային ճանաչմանը։ Չկա այդպիսի բան, չկա։ Այսինքն, իրենք ստել են մարդկանց, ներկայացրել են մի բան, բայց հիմա անում են բոլորովին այլ բան։ Իրենց կողմից հրապարակված փաստաթղթերն եմ ասում, նախընտրական ծրագիր եւ կառավարության ծրագիր, որը հիմնված է նախընտրական ծրագրի հիմնադրույթների վրա։ Իսկ Միջանցքի բացման մասով, Շուշի Քարինտակ ճանապարհահատվածի բացման մասով ասեմ հետեւյալը։ Իրավական առումով երակողմ չասեմ, ճիշտ ասած ես պիտի ասեմ, որ այստեղ մի շտկում մտցնեմ, հայտարարությունը երակողմ չէ։ Ռուսաստանը այդ հայտարարության կողմ չի համարվում։ Հայտարարության առաջին կետում նշված է հատուկ, որ կողմեր են հանդիսանում Հայաստանը եւ Ադրբեջանը։ Սա շատ կարեւոր նրբություն է, որ պետք է պարզաբանել։ Բայց ինչևէ, 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետում այդ ճանապարհի, այսպես ճանապարհի նկատմամբ ունեցած լիազորությունների մասով երկու պետության անվանումը հիշատակվում՝ Ռուսաստանի եւ Ադրբեջանի։ Երկուսն էլ իրենց անելիքը, որը պարտավոր են անել այդ փաստաթղթի տրամաբանության համաձայն, չեն անում։ Հայաստանի առումով, ճիշտ ասած, որևէ պարտավորություն չկա այստեղ։ Հայաստանը պիտի, գիտեք, այս մասով ոչ թե իրավական, այլ ես կասեի քաղաքական հանձնառություն ունի, որ պիտի իրականացնի, բայց որը չի իրականացնում ճանապարհը բացելու առումով։ Ընդհանրապես Հայաստանի պահվածքը, Հայաստանի ղեկավարության պահվածքը շատ հարցերի հետ կապված, շատ տարօրինակ է, եւ այն ինչ որ տեղ ունենում հիմա Արցախում, Արցախը կարծես թե մենակ է մնացել, եւ Հայաստանի կողմից որևէ պես քաղաքական օգնություն չի ստանում։ Հիմա այս իրավիճակի մեջ Արցախը պիտի իր մեջ ուշ գտնի, ինքնուրույն քաղաքական լուծումներ տալես հարցերին, եւ ես կարծում եմ, որ Ռուբեն Վարդայանի այդ ակտիվ գործունեությունը, մենք դրա մասին խոսեցինք մի փոքր, բայց ես էլի կասեմ, բազմաթիվ այսպես հարահայտ միջազգային լրատվամիջոցներին տրված հարցազրույցները եւ այլն, ես կարծում եմ, Արցախի հարցը հիմա բարձրացված է այն աստիճան, որը երբեք չի եղել նույնիսկ այս անցած 30 տարիների ընթացքում։ Այո։ Ձեր տպավորություն։ Գիտեք, ես ուրեմն ասեմ հետեւյալը, դուք ճիշտ նկատեցիք, որ Արցախը այսօր միայնակ է, բայց նաեւ պիտի ասեմ հետեւյալը, Արցախի պատմությանը որոշակի չափով ծանոթ լինելով, Արցախը իր պատմության ընթացքում առաջին անգամ չի, որ մնում է մենակ։ Ըստ որում մենակ է մնում առանց Հայաստանի Հանրապետության։ Սա առաջին դեպքը չի։ 1918-ից 1920 թվականներին էլ այդպիսի դեպք է արձանագրվել։ Նույնիսկ Արցախ հայրենակցական միությունը Թիֆլիսի հսկայական քանակությամբ զենք զինամթերք է հավաքում, կուտակում, եւ մի քանի 100 ձիեր բարձված սայլերով եւ այլն բերում հասցնում են Գորիսի շրջան, Տեղյուղ, որպեսզի անցկացնեն Արցախ եւ տան Արցախայությանը, որպեսզի ինքնապաշտպանությունը կազմակերպեն այնտեղ։ Բայց Գորիսի շրջանի ղեկավարությունը դա թույլ չի տալիս եւ այդ զենքը չի հասնում Արցախ։ Եվ Արցախայությունը, այսպես մերկ ձեռքերով մնում է դեմ հանդիման Օսմանյան, որտեղ այն ժամանակ կրկիչ առաջ ես նշեցի, Օսմանյան կանոնավոր բանակի դեմ հանդիման։ Եվ իրենց ունեցած սուղ միջոցներով, բայց այնուամենայնիվ կարողանում են Արցախը պահել հայկական։ Հիմա
Այդ ամեն նախընթացը հաշվի առնելով, ես ներքին համոզմունք ունեմ, որ Արցախահայությունը դուրս է գալու այս վիճակից. Սա կրկնում եմ, առաջին դեպքը չէ։ Եվ հիմա դուք հիշատակեցիք Ռուբեն Վարդանյանի գործունեությունը։ Ես քիչ առաջ նույնպես անդրադարձա իր գործունեությանը, եւ ասեմ, որ ուրեմն Արցախի հիմնախնդրի, այսպես վերաարծարծման կամ ասենք բռնկման փուլերից մեկից սկսած 88 թվականից սկսած մինչ օրս, թերևս Արցախի մասին այդքան չի խոսվել, որքան որ ընդհատ, այսպես միջազգային հարթակներում անընդհատ իր հրապարակային խոսքում ներկայացնում է Ռուբեն Վարդանյանը։ Այո, ճիշտ է։ Նա ներկայացնում է, եւ դրա համար եմ ասում, որ այնուամենայնիվ պետք է անել ամեն ինչ՝ ի հակառակ Ադրբեջանի քաղաքական ճնշումների եւ այլն, Ռուբեն Վարդանյանը պետք է շարունակի իր գործունեությունը։ Նրա գործունեությունը այս պահին անհրաժեշտ է Արցախում։ Ես կարծում եմ Արցախում կլինեն այնքան իմաստուն, որ ընդհանրաց չեն գնա բոլոր են քայլերին, չնայած մեր հասած տեղեկություններով այդ Ռուբեն Վարդանյանի պաշտոնանկման շուրջը խոսակցություններն ու գործընթացները ինչ-որ անընդհատ ակտիվ փուլում են, և կարծես թե ինչ-որ մեկին ձեռք չի տալիս, որ Արցախի հարցը այսպես բավականին հաջող կերպով միջազգայնացվում է։ Հետո գիտեք, ես ուզում եմ նաև ասեմ, Արցախի մասին, եթե խնդրի մասին խոսել են նաև մինչև իր պաշտոնավարումը, պաշտոնատար անձինք, ասենք թե Հայաստանի Հանրապետությունից, թե Արցախից եւ այլն, բայց խնդիրը այդպես անկալելի, հասանելի ձևով մի տեսակ իմ մոտ տպավորությունը որ չի ներկայացվել։ Բայց այս մարդը իր հարցազրույցներում, չէ՞, տեսեք, էլի ճիշտ է, այնպես չէ, որ ինքը այնպես ինչպես որ պետք էր ճիշտ էր իրավական առումով ներկայացնի, բայց մի տեսակ շարքային ընթերցողին նույնիսկ այնքան անկալելի մարսելի ձևով է ներկայացնում խնդիրը, որ հասու լինի մարդկանց, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում ցանկացած կարգավիճակով։ Այո, մենք կարող ենք ասում լինել հարևաններ, բայց միասին ապրել բացառված է, որտեղ այնտեղ ինչպես բառացիորեն երեք ֆրանսիական մամուլի միջոցներից մեկին տված հարցազրույցում ասում է, սուլթանություն է, իսկ մեր մոտ ժողովրդավարական եղանակով են իշխանությունները ձևավորվում։ Հիմա չի կարող ժողովրդավարական Արցախը գտնվել ավտորիտար Ադրբեջանի կազմում։ Բայց ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի հիմա օգտակար լինել Ռուբեն Վարդանյանին բոլոր տեսակի այդ իրավապատմական հիմքերը ներկայացնելու, այդ փաստաթղթերը, որոնք որ պետք է ներկայացվեն, եւ մենք բազմիցս ներկայացնում ենք ոչ միայն ձեզ հետ, այլև տարբեր այլ բանախոսների հետ, որպես Արցախի իրավունքների իրավական հիմնավորումներ, այս փաստաթղթերի փաթեթը ես կարծում եմ պետք է ուղարկել նաեւ Արցախ, եւ ես կարծում եմ ճիշտ կլինի, որ դուք եւս այն բոլոր հետազոտությունների արդյունքները, այն սեղմագրերը, որոնք որ դուք ունեք, ժամանակ առ ժամանակ ներկայացնենք Արցախի կառավարությանը, որպեսզի հետագա այդ հարցազրույցների ժամանակ դրանք եւս օգտագործվեն։ Ուրեմն այդ առումով ասեմ հետեւյալը. մի կարճատև ժամանակահատված առաջ, երբ որ ուրեմն Ռուբեն Վարդանյանը այցելել է մեր գյուղ, Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղ, մնացության հետ հանդիպելու, տրամադրությունները հասկանալու եւ այլն, ուրեմն իմ համագյուղացիներից մեկը, իմ բարեկամներից մեկը, մեր համայնքի երկարամյա ղեկավարը, արդեն նախկին, իմ երկրորդ մենագրությունը հենց տվել է Ռուբեն Վարդանյանին, որտեղ շարադրված են այդ բոլոր իրավական փաստերն ու փաստաթղթերը։ Այսինքն, այս իմաստով, այո, նրա ձեռքի տակ կա գոնե իմ ուսումնասիրության այդ արդյունքը, որտեղ ներկայացված են Արցախի հիմնախնդրի ծագումը եւ կարգավորման ուղիները ըստ որոմ իրավական տեսանկյունից։ Շատ ուրախ եմ դրա համար, ես կարծում եմ, որ նաև մեր աշխատանքային խումբը, որը անդամն եք դուք, որ մենք նախատեսում ենք շատ մոտ ապագայում կազմակերպել մի կոնֆերանսի եւս նվիրված Արցախի եւ Հայաստանի սահմանների իրավական հիմքերին, այդ բոլոր գործունեությունը ուղենք նրան, որ համապատասխան մարդիկ, ովքեր շահագրգռված են այդ հիմքերը օգտագործել Արցախի պետականության պահպանման համար, կարողանան որոշակի հիմքեր ունենան դա անելու։
Շարունակենք մեր զրույցը, մեզ հեռախոսազանգեր եմ տեսնում էստեղ, ես չգիտեմ, պան Հասանջալարյան, ունեք դուք էլ ասելիք ես թեմանինի շուրջը, թե մենք անցնենք հեռախոսազանգեր։ Խնդրեմ, ես կարծում եմ կարելի հնարավորություն տալ մարդկանց իրենց տեսակետը։ Բարև ձեզ, դուք եթերում եք, ես տեսնում եմ, որ դուք վաղուց եք զանգարել, խնդրեմ, ուղեք ձեր հարցը մեր բանախոսին, այո։ Ես մի հատ հարցում եմ, ես ողջունում եմ Ստեփանին եւ Ստեփանը ամենախելացի, ամենաոսկի, ամենահայասեր մարդն է։ Ես Ստեփանը կփրկի Արցախը, ինքը շատ խելացի է, իր այդ ասածները պետքա բոլոր հայությունը լսի, բոլոր սպուրքը պիտի լսի, եւ Վարդանյանը չպիտի հեռանա Արցախից, եւ Փաշինյանը կարար, գիտեք ընդեղ ինչ ասել է ժողովի ժամանակ, կասեր, որ 10 միլիոն մարդ ուզում է, որ դու հելնես պաշտոնից, բանեն, Ալեևին, մենք էլ ուզում ենք, որ դու հելնես, դու ինչի ուզում ես, որ Վարդանյանը հելնի պաշտոնից, մենք էլ ուզում ենք, որ դու հելնես պաշտոնից, ամբողջ Ադրբեջանը չի ուզում, քեզի հայ ժողովուրդն էլ չի ուզում, որ Ալեևը նստի պաշտոնի, ինչի ով է, որ պիտի մեզի ասի, որ Վարդանյանը պիտի նստի, թե չպիտի նստի, էդի մեր Հայաստանի ինքնավորոշման գործն է, մենք ում ուզենանք դրան գտնենք, եւ Վարդանյանը, ես Արայիկ Հարությունյանին եմ կոչանում, որ Վարդանյանը պիտի մնա, եթե Վարդանյանը գնա, ուրեմն մենք ապուշենք, ոնց որ հանեցին այդ գյուղերը տվեցին, այդ մարդ ուղեղ չունի այդ Փաշինյանը։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր արձագանքը։ Իմ արձագանքը հետևյալն է, նախ շնորհակալություն գնահատականի համար, ասեմ, մեր հայրենակիցը վերահաստատում է այն, ինչ որ մենք քիչ առաջ ընդամենը զրուցում էինք պետական նախարարի գործունեության հետ կապված։ Փորձեմ հաջորդ հեռախոսազանգը ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Հաջորդ հեռախոսազանգը ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պան Հարությունյան, շատ շնորհակալ եմ ձեր հույրը, շատ կրթված մեկն է, այսպես մարդի շատ պիտի ունենանք մենք Հայաստանում, դժբախտաբար Փաշինյանի խումբը իրան բարեկամներին հավաքել էր շուրջը, եւ այն հասկացող մարդկանց քշում է դուրս, եւ մի բան եմ ասեմ, պարոն Վարդանյանը, Ռուբեն Վարդանյանը համաշխարհային ճանաչում ունի, առօրյայի ժամանակից հիմա աշխարհը իրան ճանաչումը ինձ ծիվի դժբախտ մարդկանց օգնում էր այդ օրերում, եւ ամեն հայ ժողովուրդը եւ Եվրոպայի ժողովուրդը, Ամերիկայի ժողովուրդը Վարդանյանին ճանաչում է։ Շնորհակալություն։ Հայ ժողովուրդը պիտի կանգնի ոտի, ելնեն այսան Արցախ, եւ նոր ճանապարհ սարքեն դեպի Արցախ, կապ չունենա, որ Ադրբեջանի ճանապարհը բռնի է դերթա։ Շնորհակալություն, եթե ձեր ասածները հնարավոր լիներ անել, երևի ավելի հեշտ կլներ, չնայած ես ձեզ ասեմ, որ այն ճանապարհը, որով ուրեմն Հայաստանից հիմա անցում է կատարվում դեպի Լղիմ, ինքը անցնում է հենց այն հատվածով, որը տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի այդ Լղիմի իրար կպչելու հատվածն է, միացման հատվածն է, այո։ Բարև ձեզ, դուք եթե եթերում եք, լսում ենք ձեզ։ Այն հատվածով, որը տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Լինի։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Այո։ Այո, ձեր հյուրը շատ խելացի, շատ լավ հասկացող մարդ է, հնարավոր արդյոք ինքը միանա ազգային ժողովրդական դևերին, նրանք էլ շատ հասկացող մարդիկ են, լավ թիմ կլինի, ստում ամեր հայ ժողովրդի համար։ Շնորհակալություն ձեր հարցադրմանը, ես չգիտեմ, գիտեք, ես ընդհանրապես նախընտրում եմ, ճիշտ ասած, հանդես եմ գալիս մասնագիտական դիրքերից որպես քաղաքագետ, եւ այս հարցադրումը իր մեջ որոշակի չէր, մեծ իմաստով բովանդակային քաղաքական իմաստ է պարունակում։ Ես ուրեմն բազմաթիվ առաջարկներ եմ ստացել եւ ստանում այսպիսի բնույթի միանալ այս կուսակցությանը, այն կուսակցությանը եւ այլն եւ այլն,
Ես այս պահին, ամենայն դեպս այս այսպես ժամանակահատվածում դեռևս որևէ քաղաքական կուսակցության միանալու ծրագիր, պլան, այսպես մտադրություն չունեմ, ես իմ գործունեությունը ծավալում եմ դեռևս այսպես մասնագիտական դիրքերից ելնելով, բայց ես չեմ բացառում, որ եթե կգտնվեն համախոհ մարդիկ, ի վերջո անհատը, մեկ անհատը, որքան էլ որ ինքը այսպես գիտելիքներով զինված լինի փորձառու, դժվար է այնուամենայնիվ իրադարձությունների մեջ բեկում մտցնել եւ այլն փորձություններ բերել, դա պետք է արվի թիմով։ Եվ եթե գտնվեն համապատասխան այսպես համախոհ մարդիկ եւ այլն, գուցե եւ քննարկենք նման հնարավորությունը։ Ես հիմա եւս մեկ հեռախոսազանգ կընդունեմ, Սելեր ուստադ դոներ, խնդրում եմ ուշադիր լինել եւ հեռախոսազանգը, եթե զանգահարել եք, անպայման ձեր հեռախոսը պահեք ձեր ականջին։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Հալո, բարև ձեզ։ Լսում ենք ձեզ, այո։ Այո, ես մի բան կխնդրել եմ, մեր քաղաքապետը ճանաչած ես մի ճուշ միացրի։ Շատ խելացի մարդ է եւ գործը շատ լավ է հասկանում։ Մի օրինակ ես կուզեմ ասել, որ Հեյդար Ալիևը իր կերս կերտությունով խաբեբարությունով գրքեր է տպում, տարածում է Եվրոպայում ձրի։ Մենք չենք կարող, եթե ասենք ֆինանսական չկա, գոնե դրամա հավաք կազմակերպենք, տպագրենք եւ ուղարկենք Եվրոպա, Ամերիկա թեկուզ ռեկավերման կենտրոններին, դրանք քաղաքապետարանն եւ այլն պետության, տարածենք այդ բայց Հեյդար Ալիևի չափի մեջ չեն կարող այդ մի բան անել։ Շնորհակալություն զանգի համար։ Գիտեք ամեն ինչը։ Շնորհակալություն։ Ուրեմն ես արձագանքելով այս ճիշտ եւ տեղին հարցադրմանը հետեւյալը պիտի ասեմ։ Ես ուրեմն իմ նախաձեռնությամբ արդեն 20 տարուց ավելի զբաղվում եմ Արցախի քաղաքական պատմության ուսումնասիրությամբ եւ հրատարակել եմ երկրորդ մենագրությունը եւ հենց այս տաղավարում ես այդ մենագրությունը ներկայացրել եմ։ Գիրքը երալեզու է, վերնագրված է Ադրբեջանա-Արցախյան հակամարտության գենեզիսը եւ կարգավորման ուղիները։ Մեկ գրքով ներկայացված է 3 լեզվով՝ հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Այժմ պատրաստված է արդեն ֆրանսերեն թարգմանությունը, սակայն ֆինանսական միջոցների բացակայության պատճառով գիրքը հնարավոր չէ տպագրել։ Հիմա եթե կլինեն մարդիկ, ովքեր որ կֆինանսավորեն գրքի տպագրությունը, ես սիրով պատրաստ եմ տպագրել այդ գիրքը եւ ինչպես ճիշտ նկատեցիք, այո, մենք պիտի նաեւ այս տեղեկատվական պատերազմում հաղթենք Ադրբեջանին։ Հիմա կրկնում եմ, եթե կլինեն շահագրգիր մարդիկ, ովքեր կցանկանան աջակցել գրքի տպագրությունը, խնդրեմ, կարող եք կապ հաստատել ինձ հետ կամ ես կխնդրեի ձեր հեռախոսի համարը, եթերով ասեք, որ իմ հեռախոսի համարն է 091 չէ, ++ 300, այո, +374 91 92 75 նորից 75։ Շնորհակալություն, եւս մեկ հեռախոսազանգ ընդունենք եւ սրանով ավարտենք այսօրվա հաղորդումը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում ենք ձեզ։ Շնորհակալություն, եւս մեկ հեռախոսազանգ։ Խնդրում եմ իջեցրեք հեռուստացույցի ձայնը, մենք լսում ենք ձեզ։ Ուրեմն ես կուզենայի իմանալ Արցախի վերաբերյալ այդ փաստաթղթերը, որ ներկայացրել է Ռուբեն Վարդանյանին, Ստեփանը ներկայացրել է Հայաստանի ազգային ժողովին կամ Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալություն։ Գիտեք, մի քիչ խեղաթյուրված է հարցը, բայց հասկանալի է, այս փաստերը կամ փաստաթղթերը, գրքերը, որոնք որ հրապարակում են այս թեմայով, սրանք մենք գաղտնի ենք պահում մեր կառավարությունից եւ ազգային ժողովից, թե ոչ։ Չէ, սա գաղտնի պահելու ինչ որ, գիտեք, սա էլեկտրոնային, ես ասեմ, այս փաստաթղթերի հիման վրա ես նաեւ պատրաստել եմ եւ իմ YouTube-յան ալիքում են գտնվում այս փաստաթղթերի մասին պատրաստված տեսաձայնային նյութերը, իմ գրքի վերաբերյալ նաեւ պատրաստված, անգլերեն կոչում է Genesis Azerbaijan-Artsakh, Azerbaijan-Artsakh Conflict and Ways of its Settlement, Ադրբեջանա-Արցախյան հակամարտության գենեզիսը եւ կարգավորման ուղիները, երալեզու մենագրության հիման վրա պատրաստվել է տեսաձայնային նյութ, որտեղ ներկայացված են այդ բոլոր փաստաթղթերը, բոլոր իրավական ակտերը։ Դրանք տարածված են նաեւ մամուլով, ես այն պարբերաբար ուղարկում եմ եվրոպական կառույցների ղեկավարներին, Շարլ Միշելին, Ժոզեֆ Բորելին, օրինակ վերջերս Շարլ Միշելի աշխատակազմից ես ստացա
պատասխան նամակ, որ մենք ստացել ենք ձեր նյութը եւ մենք կքննարկենք եւ ուրեմն եվրոպական խորհրդի նախագահի ուշադրությունը անպայման կներկայացնենք։ Այսինքն ես գոնե իմ հնարավորությունների համեմատ հնարավորությունների սահմաներում փորձում եմ հակազդել Ադրբեջանի կեղծ քարոշչությանը հայկական, այսպես Հայաստանի վերաբերյալ, Արցախի վերաբերյալ։ Իսկ ես խորհուրդ կտայի մեր իշխանություններին, մասնավորապես կառավարությանը եւ ազգային ժողովին, լսումներ կամ քննարկումներ կազմակերպել մասնագետների, ուրեմն մասնագետների ներգրավմամբ, որպեսզի հնարավոր լինի ճշտել այդ հարցերը։ Եթե կան հարցեր, որոնք ձեզ համար պարզ չէ, մասնագետները դրանք կարող են ներկայացնել, եթե համապատասխան լսումներ, համապատասխան քննարկումներ լինեն։ Եվ ես կարծում եմ այդ քննարկումների եւ այդ տեսակետի ոչ հստակ լինելու խնդիրն է, որ ցավոք սրտի Մյունխենում մեր կառավարության ղեկավարը հանդես է գալիս այն հարցերի շուրջը, որոնց մասին պետք է խոսել, լռում է եւ ուրեմն արգումենտներն էլ բավականին թույլ են։ Ինչևէ, ինձ մնում է շնորհակալություն հայտնել միայն Ստեփան Հասանջալարյանին հետաքրքիր զրույցի համար, իսկ ձեզ էլ մաղթել ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։